Ֆիլմը նվիրվում է առաջին գծում ծառայող զինվորներին եւ սպաներին։ Նոր վիրավոր ունենք, դոկտոր։ Դեռ չէ։ Քնի հանգստացին Արիջան։ Այսօր արդեն երրորդ վիրահատությունն է մետ անցկացնում։ Գներեք։ Չհասկացա ոնց աչքերս փակվեցին։ Երկու օրը մոտի վրա ես չես քնե։ Դուք էլ։ Ես սովոր եմ սարտական ռեժիմով աշխատելու։ Այս նոր վիրավորները, որ բերել էին մատաղիսի զորամասից էին։ Ազերները գիշերով են հարձակվել, անսպասելի տարբերողություններով։ Հա, գիտեմ, տեղյակ եմ։ Ամուսինս հետ զորամասում է ծառայում։ Կապվել ես հետը։ Անջատաց է հեռախոսում։ Զորամասից տեղեկացրեցին, որ դիրք էր մեկնել իր ջոկատի հետ։ Քո ամուսինը լավ զինվորական է, Նարի ջան։ Անդրանիկի հետ միասին ծառայել ենք, երբ որ մեր ռազմական բժիշկների բրիգադը առաջնագծում էր։ Հենց դրա համար էլ անհանգիստ եմ, պարոն մայոր։ Անդրանիկը իր զինվորի թիկունքում թաքնվողներից չի։ Ինքը միշտ առաջի գծում է։ Գիտեմ, Նարի ջան, հուսանք, որ իր այդ ամեն ինչ լավ կլինի։ Դոկտոր, նոր վիրավոր եմ բերել, վիճակը ծայրահեղ ծանր է։ Եկա։ Չէ, Նարի ջան, դու հանգստացի, եթե պետք լինի, ես կկանչեմ քեզ։ Ինչ է հայտնի ներկայացրության։ Արկապայթյան իր կողքին դեկորային բազմաթիվ մնացվածներ կան, Գորովայնի կրծքի վանդակի գանգի շրջանում։ Հնարավոր է ներքին արյունահոսություն։ Բարձր, պատրաստ եք իրադարձության։ Աստվածին։ Ճանաչում եք։ Հա, մեր Նարեի բժշկու ամուսինն է։ Ես պատրաստ եմ։ Նարի ջան, մի րոպե սպասի, հետ խոսելու բան կա։ Արի դու ես։ Նարի, Նարի։ Արի, մի դու դրսում սպասի, գնա, ինչ պետք է մենք անենք, գնա Նարի, գնա։
Չես կնանար, շու դա վարդեն լույս կլա։ Աշխատում եմ, պետք է թարգմանությունը մինչև առավոտ վերջացնեմ։ Բայց ինչի՞ց պետք է աշխատանքը։ Մենք շու դա վարդեն Փարիզ պիտի երթամ, չէ՞։ Ոն ես կեզ համար ամեն լավ գործ արել եմ իմ ֆիրմայի մեջ։ Գիտես, երբ մեկ ամիս առաջ մենք ծանոթացանք, ես չէի էլ պատկերացնում, որ մեկ ամսվա ընթացքում կհասցնենք ամուսնանալ ու Փարիզ մեկնել մշտական բնակության։ Ու քանի որ չգիտեի, պատվեր եմ վերցրել ու պետք է ավարտին հասցնեմ։ Ես կօգնեմ քեզ։ Տրամադրություն չունեմ, որ թող աշխատեմ։ Լավ, սուրճ պատրաստեմ քեզ։ Արեշի մասին ես մտածում։ Կարող ամի ուրիշ պատճարկա, որ տենց որոշում ակայացրել ուրիշ հետ ամուսնանա։ Դա արդեն կարևոր չի, Մարիշը էլի մչի։ Լսի մանչ, գիտեմ չես սիրում խորհուրդներ լսել, բայց պտի լսես։ Ես քեզ աղբորպես սիրում հարգում եմ ու հիմա քեզ դրիվ հասկանում եմ, բայց հիմա մեր ուշկումի կպետք է ստե լինի սահմանի վրա։ Որ տղեկին տանում էին, մի բան մերոնց մասին էի մտածում։ Ու պատկերացրեցի, թե ինչ կզգային, եթե տղեկի փոխարեն ես լինեի։ Հիմա ինձ ուշադիր լսի։ Մենք բոլորս վերադառնալու ենք, ուրիշ տարբերակ չկա։ Քեզ թվում է տղեկը մտածում էին, որ զոհվելու են։ Չոյին բակից գիտեի, կողքի շենքից էր, բանակում ավելի մոտիկացանք։ Մի ամիս առաջ էլ ծնունդն էր, միասին մտածում էինք, որ զորացրվենք, ինչ ենք անելու։ Ես էլ Զավենի հետ էի մոտ, ասում էր, ամուսնանալու եմ, 5 տղա ունենամ ու բոլորին մեր արքաների անուններն եմ դնելու։ Տղեկը հենց այնպես չեն զոհվել, մանչ։
իրենց սահմաններն ու հայրենիքն են պահել։ Իրենց ծնողների, աղբոր, քրոջ, մեր բոլորի համար են զոհվել։ Ես գիտեմ։ Չշնորհավորեցի քեզ, օրեղբայր ես դարձել։ Շնորհավոր։ Մերսի ցավը տանում, տարոսը մեզ բոլորիս։ Երկերից իջանք մաղարի չունեմ անելու։ Գառը ին վրա, հարց չկա։ Բարձրացել։ Գիշերը։ Աստված իմ, իսկ որևէ նորություն չունեք նրանից։ Կներես, քուրես, չեմ կարող քո հարցին պատասխանել։ Ինչ եղել է, Մարինե։ Ալո։ Տիկին Անահիտ, բարև ձեզ, Մարիշնը։ Ինչ ես դանկարել։ Ես ուղղակի լսեցի պատերազմի մասին, ուզում եմ իմանալ, որևէ տեղեկություն ունեք։ Դու կոտրել ես Մանուկի սիրտը, Մարինե։ Հիմա իմ տղան դիրքերում է, Սահման։ Ես չգիտեմ, թե ինչի ամեն ինչ այդպես եղավ։ Կներեք ինձ։ Դու ուղղակի Մանուկիս սերը խարինեցիր Մարիկիցի կյանքի հետ։ Ուրիշ պատճառ չկա։ Չէ։ Այդպես չի, դուք ողջ ճշմարտությունը չգիտեք։ Չեմ էլ ուզում։ Մանուկս քեզ ուղղակի չէր սիրում։ Նա քեզ պաշտում էր, աստվածացնում, իսկ դու… Տիկին Անահիտ, դու գիտեք, ես էլ նրան էի սիրում, աշխարհում ամեն ինչից շատ։ Բայց հանգամանքներն ավելի զորեղ գտնվեցին, քան քո սերը, ջան։ Ես… չգիտեմ։ Խնդրում եմ, ինձ այլևս չզանգահարես։ Ինձ թվում է, որ ամեն ինչ ես գիտեմ քո մասին, Մարինե։ Դու իմ մասին ընդհանրապես ոչինչ չգիտես, Արամ, ոչինչ։ Ուրեմն ժամանակն է, որ իմանամ, մազան չես։ Ես պատրաստ եմ լսել ամեն ինչ մարդկանց մասին։ Արամ, ի՞նչ ա եղել։ Երկու ժամա ոչ խոսում ես, որ ձեն ես անում։ Բան ա եղել։ Երեք, որ տղերքի մարմինները տեղափոխում էինք ուղղաթիռ։ Բոլոր ինչ ճանաչում եք։ Բանա գալուց առաջ պապս կանչեց իր ասենյակ, չէր կարում քայլեր, Վոլտերի հետ խնդիրում էր։ Ձեռներս բռնեց, ասեց. Տղես, դու երջանիկ մարդ ես, երջանիկ ես, որտև ծնվել ես անկախ Հայաստանում, բայց պետք է ամեն ինչ անես, որ քո երեխեքն էլ ապրեն այդ անկախ Հայաստանում։ Գիտեմ, կարող ա մի քիչ պաթոսային ա խոսքերս, բայց ես բանա գալուց, սահման գալուց հասկացա իր խոսքերի իմաստը ու հավատա, որ այդ տեղեկտել են իմացել էլ, հավատա, որ տեղեկտել են տենց մտացել։ Բայց իրանք էլ չկան, տիկ, դու գիտես ես վաղկոտ մարդ չեմ, բայց ես պատրաստվել եմ լրիվ անիմաստ բան է, ինչի համար կռվել, զոհվել, եթե կարելի է խաղաղ ապրել, հա։ Ում հետ ես պատրաստվում խաղաղ ապրել, հա, զինվոր։ Պարոն կապիտան, թողնել։ Պատերազմը իրոք լավ բան չի, բայց ոնց խաղաղ ու հանգիստ ապրես մի հարևանի հետ, ով քո ամբողջ հայրենիքը իրանն է համարում։
Այն դեպքում, որ ադրբեջանական պետությունը 100 տարվա պատմություն էլ չունի։ Ոնց խաղաղ ու հանգիստ ապրես մի հարևանի հետ, ովքեր իրանց երեխեքի կյանքը դպրոցական նստարանից սկսած արդեն թունավորում են, ասելով, որ հայերը իրանց ոխերիմ թշնամիներն են, որ մենք ինչ ունենք այդ իրանցն է, արվեստ, մշակույթ, քաղաքակրթություն։ Այդ երեխեքն էլ զոմբիացած մեծանում են, գալիս կանգնում են սահմանին ու կտրում են մեր զինվորների գլուխը, սպանում են, ավիրում։ Արամ ջան, այդ պատերազմը մեզ պարտադրված է, ու մենք ուրիշ ելք չունենք։ Ես գիտեին մեր պապերն ու հայրերը, ես գիտենք մենք։ Միակ ելքը դրանց իրանց տեղը ցույց տալն է։ Դուք ճիշտ եք, պարոն կապիտան։ Երբ որ իջնենք դիրքերից, կխոսենք այս մասին։ Իսկ հիմա ձեզ հատուկ առաջադրանք ունեմ։ Վերցրու։ Նայ, քիչ վերև, բլուրի կողմը։ Շատ լավ դիրք է, ավելյալ հենակ էդ տեղադրելու համար։ Եթե ազերիները մի անգամ էլ փորձեն հարձակվել, ու ես անգամ ավելի մեծ ուժով, մեր կրակային ուժը չի բավականացնի, ու երկրորդ ալիքով նրանք կխոցեն մեր հրամատները։ Հետևաբար պետք է մենք նրանց թևերից խոցենք։ Դրանից բացի, եթե նրանք փորձեն հարձակվել, դուք հենակետից ավելի շուտ կնկատեք իրենց։ Շատ ճիշտ եք ասում, պարոն կապիտան։ Շնորհակալ եմ, որ հավանեցիր։ Ես այդ նկատի չունեի, ուզում եմ ասել, որ ամեն ինչ նորմալ է, Տիգրան ջան, կատակում եի։ Իսկ եթե ավելի լուրջ, դու արամակիչն եք, զենք, զինամթերք, սնունդ ու գնդացիր կվերցնեք ու կբարձրանաք, կդիրքավորվեք այդ հենակետում։ Պարզա։ Ճիշտ այդպես։ Դե ես ձեզ փոխարինող կուղարկեմ, հետո նոր դուք կիջնեք։ Լսում եմ, պարոն կապիտան։ Դիրքավորվեք։ Հայրս մեծ բարդքեր ուներ, խոշոր վարկեր էր կուտակել ու չէր կարողանում դրանք փակել, իսկ արտասահմանցի գործընկերներն էլ չկատարեցին իրենց պարտականությունները։ Այնպես ստացվեց, որ մենք ամեն ինչ կորցնելու ենք, ու այդ ժամանակ դու և հայրս Մոսկվայում բիզնես ֆորումի ժամանակ հանդիպեցիք իրար։ Դե դու էլ հավանեցիր նրա ծրագրերը ու որոշեցիր, որ պետք է ներդրում կատարես։ Բայց ես չգիտեմ, որ այդ ամեն ինչը այդքան լուրջ էր։ Դա արդեն կարևոր չի, Արամ։ Դու գնել ես հորս բիզնեսի կես ու հիմա ամեն ինչ նորմալ է։ Բայց դու ինչ կապ ունես այդ բոլորի մեջ։ Դե դու պետք է Հայաստան գայիր, բայց անընդհատ հետաձգում էիր դա։ Հայրս էլ մտածեց, որ փոշմանել ես, և որոշեց, որ քեզ անձամբ կանչի Հայաստան, որպեսզի գաս և ամեն ինչ տեսնես։ Այո, այդպես էլ եղավ։ Այդպես էլ եղավ։ Դու գալիս ես Երևան, տեսնում ես ինձ և հորս ակնարկում ես, որ շատ ես հավանել ու ամուսնության առաջարկություն կանես։ Դե հայրս էլ դա որպես առաջադրված պայման է ընդունում գործարքի կայացման համար։ Մի ոպե, այդ ամեն ինչը սենց չոր դու ներկայացնում ես։ Իսկ ինչպես է, Արամ,
մեկ, երկու անգամ գալիս ես ինձ տեսնում ես, առանց ինձ ճանաչելու, հետը շփվելու որոշում ես, որ պետք է ամուսնանաս ինձ հետ։ Միթե դա պայման չէ։ Ոչ, պայման չէ։ Ես ուղղակի սիրա արվեցի քեզի։ Առաջին նայվածքեն։ Խնդրում եմ, պետք չի հիմա դրամա խաղալ ինձ մոտ։ Ոչ, ես կխնդրեմ քեզ, որ իմ զգացմունքները չվիրավորես։ Հետո դու գնայր հրաժարվել այս ամենին չեն։ Ես հրաժարվել եմ, արա։ Հրաժարվել եմ մեկից, ում սիրում էի բոլորից շատ, ում հետ կապում էի իմ երազանքները, իմ կյանքը, իմ ապագան։ Ու հրաժարվել եմ հանուն իմ ծնողների, հանուն հորս։ Ու հիմա ինքը սահմանին ակնկալեց։ Ու ես ատում եմ ինձ։ Ատում եմ, որ նա ոչ թե իր անվտանգության մասին պետք է մտածի սահմանին, այլ իմ։ Ես չգիտեի, երդվում եմ, բայց դեռ կարելի ամեն ինչ շտկել, չէ՞։ Ոչինչ չի կարելի շտկել, մենք արդեն ամուսիններ ենք։ Ես դավաճանել եմ իմ սիրելի մարդու, դավաճանել եմ մեկի հետ, ու հանդեպ ոչ մի զգացմունք չունեմ։ Կներես ինձ, Ալա, ես ուղղակի պետք է քեզ ասեի ոչ ճշմարտությունը։ Ես այլևս այսպես ապրել չեմ կարող։ Մտեք։ Պարոն գնդապետ, կապիտան Հովակիմյանը ձեր հրամանով ներկայացել է։ Թողնենք, կապիտան։ Արի, նստիր։ Նարի ջան, զինվորի մասին եմ ուզում արցնել։ Հայկ Սևոյանի, ինչպես է նրա առողջական վիճակը։ Ֆիզիկապես լավ, պարոն գնդապետ, վնասվածքները, որ ստացել է, աննշան են, բայց այ հոգեբանորեն լուրջ խնդիրներ ունի։ Ինչ առաջարկ ունես։ Ինձ թվում է ճիշտ կլինի մի շաբաթով տուն գնամ, հարազատների շրջապատում անցկացնեմ։ Իսկ դա կօգնի։ Պարոն գնդապետ, Հայկը խորը հոգեբանական շոկ է ապրել, աչքի առաջ մարտական ընկերներն են զոհվել, իսկ նման տրավմաները արագ չեն անցնում։ Կարծում եմ հարազատների շրջապատում ավելի հեշտ կվերականգնվի։ Ես քեզ լսեցի, դու ինչպես ես։ Ժամանակը չի, որ անձնական կյանքը դասավորես։ Դժվար հարց եք տալիս, պարոն գնդապետ։ Ես երկու տարի Անդրանիկի հետ նույն զորամասում եմ ծառայել, իրոք հերոս տղա էր, նվիրված, ազնիվ, բայց նա չկա, իսկ դու դեռ շատ երիտասարդ ես, որպեսզի ամբողջ կյանքդ միայնակ անցկացնես։ Պարոն գնդապետ, 5 տարի է անցել, բայց հիշողությունները դեռ շատ թարմ են։ Դա ինձ կախված չէ։ Քեզանից է կախված, միայն քեզանից։ Կյանքն անկախատեսելի բան է, չգիտես թե հաջորդ պահին ինչ կկատարվի քեզ հետ։ Ես ձեզ հասկացա, պարոն գնդապետ։ Դու գիտես, որ ես քեզ հարազատ աղջկաս պես եմ ընդունում, և բոլոր հարցերում պատրաստ եմ քեզ օգնել։ Շնորհակալ եմ։ Ազատ ես։ Այդպես, պարոն գնդապետ, ամբողջ գումարտակը ճաշարում է, բայց Հայկը հրաժարվել է ճաշից։ Հասկանալի է։
Ասեցի ես սովաշ չեմ, ինձ հանգիստոր։ Պարոն գնդապետ Սերժան Ցևոյան։ Ո՞ւմ էլ այդ, նստիր։ Ուզում եմ խոսենք։ Այն ինչ դուք արեցիք ձեր ջոկատի հետ դիրքերում, իսկական հերոսություն էր։ Սրանք իզուր խոսքեր չեն։ Ջոկի կեսը չկա, պարոն։ Մի մեղադրիր քեզ նրա համար, որ դու ողջ ես մնացել։ Ես գիտեմ, թե ինչ եմ ասում տղաս։ Ես էլ նման իրավիճակի մեջ եղել եմ։ Արցախյան պատերազմի տարիներին մի գիշերվա ընթացքում ես կորցրեցի իմ վաշտի կեսը։ 40 զինվոր, 40 առյուծ տղերք, 40 հերոս, որոնք իրենց կյանքը տվեցին, բայց առաջադրանքը կատարեցին։ Ես էլ ծանր վիրավորվել էի։ Հոսպիտալում միայն ուշքի գալուց հետո իմացա, որ տղերքիս կեսը չկա։ Երկար ժամանակ չէի կարողանում ինձ ներել, որ ողջ եմ մնացել, որ նրանց հետ չեմ ընկել մարտի դաշտում։ Հետո հասկացա, որ պիտի ապրեմ, պիտի ապրեմ նաև նրանց փոխարեն, որ նրանց վրեժը լուծեմ ու պատվով ծառայեմ հայրենիքիս։ Դրանում էի իմ ապրելու իմաստը։ Հասկանում եմ տղաս, միշտ մեծ է։ Դու միայն ֆիլմերից ու գրքերից ես իմացել պատերազմի մասին, բայց մի տարվա ընթացքում երկու անգամ լուրջ ճակատամարտ ես տվել թուրքերի դեմ, ապրիլին և հիմա։ Պարոն գնդապետ, թույլ տվեք դիրքեր մեկնեմ։ Ոչ, հիմա տղաս, դու քո բաժին կռիվն արդեն արել ես, կապակին վես լիովին ֆիզիկապես և հոգեպես, հետո նոր միայն դիրքերը կգնաս։ Խնդրում եմ, պարոն գնդապետ, ես տեղ չեմ կարող մնալ, պարոն գնդապետ, ես նայում եմ ես դատարկ մահճակալներին ու ինձ թվում է, որ… Ներիր ինձ տղաս, բայց չեմ կարող։ Մի շաբաթով արձակուրդ կգնաս, ես արդեն հրամանն արձակել եմ, եթե անհրաժեշտ լինի, մի շաբաթ էլ կավելացնեմ։ Ես դուն չեմ ուզում, պարոն գնդապետ։ Դա անհրաժեշտ է քեզ, մեզ բոլորիս է անհրաժեշտ։ Սարյատ էի գնացել, Մանուկից որևէ տեղեկություն իմանալում, ոչ մի նորմալ բան, միայն այն, որ դիրքերում է։ Ես խոսեցա Էրիկիդ հետ։ Ինչի մասին։ Իմ և քո։ Բեք չի անանք ստանալ։ Ես չեմ պատրաստում մեր համատեղ բիզնեսից դուրս գալ։ Ամիջ կմնա նույնը, բայց այդ որ դու ազատ մարդ ես։ Եթե ուզենաս բաժանվես, ես չեմ կարա դեմ հելնել քեզ։ Ես դու մոտ դենց ավելի ազնիվ կլինա։ Ինքդ որոշ, ինչպես ուզես վարվիս։ Ինչ որ որոշես, ես քո հետ եմ։
Սակոտում նարը։ Ես ինքս կգնամ։ Բայց ես չեմ պատրաստվել, որ քեզ մի հեռանալ։ Իհարկե, եթե դու չցանկանաս նրան։ Իսկ ինչու ես երթալակել։ Գերտանգոր Արցախ, կամավորական։ Պետք չի դա անես ինձ ինչ-որ բան ապացուցելու համար։ Միևնույնն է, ոչինչ չի փոխվի դրանից։ Բայց ես սա դեռ չեմ ներող քեզի համար։ Ես հայ եմ։ Ու դա իմ բարդականությունն է, գնալ Արցախ։ Պայքարել հայրենիքի համար։ Այդ հազարավոր կամավորների հետ, որ հիմա գնում են դեպի սահման։ Ախր դու կյանքում ձեռքդ զենք չես վերցրել։ Ոչինչ։ Ամեն ինչ առաջին անգամն եք սկսի, չէ՞։ Կներես ինձ, Արամ։ Կներես։ Չէ։ Դու ինձ կներես, որ փչացես քո կյանքդ։ Չէ, դու մեղավոր չես։ Ես ուղղակի Բեջի ոչինչ չսել։ Նրա կուզեն, որ մի բան իմանաս, որ իսկապես ես քեզ սիրեմ։ Դիտակով դիտարկում արա, զինվոր, ես պետք է կապվեմ շտաբի հետ։ Լսում եմ։ Առաջին, երրորդը կապի մեջ է։ Լսում ենք, երրորդ։ Առաջին, A5 և A3 կետերում ռազմատեխնիկայի և կենթանի ուժի կուտակումը նկատվել։ Ամենայն հավանականությամբ ճշնամին կհարձակվի մեր դիրքերի ուղղությամբ։ Տեղյակ ենք, երրորդ։ Օգնական ուժն արդեն ճանապարհին է։ Առավոտյան համալրում կստանանք։ Հասկացա, կապի վերջ։ Հը, Վահե, շարժ նկատում ես։ Ինչ ես դες մեղավոր հայացքով ինձ նայում։ Պարոն կապիտան, ես… Դու ինչ այդտեղ խոսի։ Ես հավկուրություն ունեմ, մտության մեջ լավ չեմ տեսնում։ Ու ինչ ես ինձ դրա մասին հիմա ասում։ Չէիր կարող միջև հետախուզության դուրս գալն ասել։ Եթե այն ժամանակ ասեիք, կմտածեիք վախին։ Վայ, Վահե, Վահե… Պարոն կապիտան, սպասում։ Հաղորդեք, չորորդ։ Պարոն կապիտան։ Չորորդ, ի՞նչ, զեկուցի։ Գրողը տանի, լեռնիկն էլ, ճշնամին հարձակվել է մեր դիրքերի վրա։ Արագ, մենք պետք է տղերքին օգնության հասնենք։ Ես կներեք, ինչ դու շատ ցա։ Ոչինչ, Վարդան, ծանոթացիր։ Փոխգնդապետ Կանյանյանը հակահետախուզությունից է։ Մենք գնդապետ Ամիրյան հետ արդեն ծանոթ ենք, պարոն գնդապետ։ Ողջույն, եղբայր։ Միասին մի քանի բարդ օպերացիա ենք անցկացրել։ Շատ ավելի լավ։ Նստեք։ Եթե դու այստեղ ես, ուրեմն լուրջ բան ա պատահել։ Այո։ Հավաստի տվյալներ ունենք, որ ազերների երկու դիվերսիոն խմբեր փորձում են մեր տարածքն արտապանցել։ Նրանք քաղաքացիական հագուստներով են։ Հայրենի տիրապետում են հայրենին և լավ ծանոթ են տարածքին։
Ամենայն հավանականությամբ փորձելու են ներթափանցել սահմանամերձ քաղաքներ եւ ավեճական ակտերի միջոցով խուճապ առաջացնել քաղաքացիական բնակչության շրջանում։ Այո։ Մեր հետախուզական ավանդիվերսիոն ջոկատները արդեն սկսել են որոնել սահմանամերձ տարածքներ։ Բայց լավ կլիներ, որ դու անձամբ զբաղվեիր որոնումներով եւ համակարգեիր հետախուզական խմբերի աշխատանքը։ Շատ լավ։ Ուրիշ մեզ ինչ է հայտնի դիվերսանտների մասին։ Նրանց պատրաստել են ապրիլյան պատերազմի համար։ Մտածում էին, որ դիրքերը գրավեն առաջգան, ապա բնակավայրերում ապերչական ակտեր կնախաձեռնեն։ Ուրիշ տեղեկություններ ներկապային չկան։ Հասկանալի է։ Գյուղտանող ճանապարհին ազերի ներտեսանելի բլոկպոստեր չունեն, պարոն կապիտան։ Հնարավոր է դրանք քողարկված լինեն։ Մանը տղերքի մոտ չէի ուզում խոսել, բայց քեզ պիտի մի բան հարցնեմ։ Ինչի մասին։ Կապիտան Մանոյանի խմբում անցկացրած ծառայության մասին։ Հատուկ օպերացիա իրականացնելու ժամանակ խմբից ոչ չեք մնացել դու, ու եթե չեմ սխալվում, լեյտենանտ Երանյանը։ Ճիշտ եմ։ Ճիշտ այդպես։ Կարամ իմանամ ոնց ա դա տեղի ունեցել։ Դիրքեր բարձրանալիս հաց բերող զինվորը մոլորվել էր մարխողի մեջ։ Հարկավոր էր մինչև առավոտ գտնել նրան, քանի մեր փոխարեն դա չէին արել ազերի սահմանապահները։ Առավոտյան մեր զինվորին սահմանային չեզոք գոտում գտանք, բայց դա հասցրել էին նկատել նաև ազերիները, ու զինվորի հետևից դասակին ուղարկել։ Մենք ծողակում հայտնվեցինք։ Հետո կապիտան Մանոյանը ինձ ու լեյտենանտ Երանյանին հրաման տվեց, որ զինվորին վերցնենք ու լեռնային կածանով բարձրանանք մեր դիրքեր։ Իսկ ինքը Արմենի ու Լևոնի հետ պիտի ազերիների ուշադրությունը շեղեր։ Մենք բարեհաջող տեղ հասանք ու ողջ մնացինք։ Իսկ տղաները զոհվեցին մեր թիկունքը պաշտպանելով։ Հնարավոր է, որ նրանք ողջ մնային, եթե մենք խմբի հետ մնայինք։ Ես պետք եմ։ Չէ, Մանը։ Դու չես կարա իմանաս, թե ինչ կարար լիներ հակառակ դեպքում։ Հրամանատարդ որոշում է կայացրել։ Ու հավատա, ոչ մեկի համար հեշտ չի նման որոշում կայացնել, ինքնազոհողության գնալ։ Ու եթե նա նման որոշում է կայացրել հանուն իր խմբի, նշանակում է ոչ մեկ իրավունք չունի այդ որոշումը քննարկել։ Ճիշտ այդպես, պարոն կապիտան։ Ու Էրիկա, քեզ մեղադրես, որովհետև այս հարցում դու մեղք չունես։ Գյուղ մտնող հյուսիսային ճանապարհին ընդամենը մեկ քողարկված բաղակակետ կա։ Երկու զինվոր են ազգում։ Գյուղ մտնելու ամենաօպտիմալ տարբերակը հարավի շրջանցելն է ու անտարես գյուղ մտնելը, պարոն կապիտան։ Նույն տարբերակով է կարող ենք ետ վերադառնալ, երբ որ ավարտենք օպերացիան։ Դա այդքան էլ լավ գաղափար չէ։ Համաձայն եմ։ Եթե հանկարծ գյուղում ինչ-որ բան նենց չգնաց ու ազերիները հասցրեցին նշան տալ, սահմանապահները մեր թիկունքում են հայտնվել։ Հիմա կշարժվենք Վելոյի առաջարկած ճանապարհով, տեղում կկողմնորոշվենք, թե որ ճանապարհով ենք նահանջելու։